Սիրելի 7-րդ դասարանի աշակերտներ, այսօրվա դասի ընթացքում ես ձեզ կփորձեմ ծանոթացնել թվային եւ տառային արտահայտությունների հետ կլուծենք խնդիրներ։ Տառային արտահայտությունները նաեւ այլ տերմինով անվանում ենք հանրահաշվական արտահայտություններ։ Ինչ բան է թվային արտահայտությունը։ Թվային արտահայտությունը դրանք այն արտահայտություններն են, որոնց հետ դուք գործ եք ունեցել դեռևս առաջին ամենափոքրիկ դասարաններից։ Տարբեր տեսակի թվաբանական գործողությունները, նրանց արժեքները հաշվելը եղել է թվային արտահայտության արժեքի գտնել։ Պարզապես տերմինն է նոր ներմուծվում եւ ձեզ համար կարծում եմ ոչ մի դժվարություն չի լինի։ Եվ տեսնենք ինչ է իրենից ներկայացնում թվային արտահայտությունը։ Թվային արտահայտություն կոչվում է թվերի, թվաբանական գործողությունների եւ փակագծերի մասնակցությամբ կատարված գրառումները։ Օրինակ, այստեղ բերել եմ օրինակներ. 3-ը բաժանած փակագծի մեջ 1, 2-րդ գումարած 2, 5-րդ, 14 գումարած մինուս 25, հանած 36-ը բաժանած 6-ի։ Սակայն գրառումները պետք է լինեն իմաստալից, այսինքն պարունակեն իմաստ։ Չի լինի թվաբանական գործողություն օրինակ դնել բազմապատկում, բաժանում, ինչ որ թիվ, ինձ թվում է դուք ինձ հասկացաք, պետք է պարունակեն իմաստ։ Սա թվային արտահայտության մասին։ Անցնենք տառային արտահայտությանը կամ հանրահաշվական արտահայտություններին։ Շատ հաճախ որոշակի թվերի փոխարեն օգտագործվում են նաև տառեր։ Դրանք լատիներեն այբուբենի հիմնականում փոքրատառերն են։ Արդյունքում ստանում ենք տառային արտահայտություններ։ Օրինակ 5a գումարած 12b հանած c։ Եվ տառերին տալով ամենատարբեր թվային արժեքներ, այս դեպքում տառային արտահայտությունների արժեքները կլինեն տարբեր։ Կամ ասենք դուք շատ ծանոթ եք տարբեր խնդիրներից, մակերեսը գտնում եք ուղղանկյան համար լայնություն անգամ երկարություն, S-ը հավասար է AB, նույնպես տարային արտահայտություն է, կամ արագությունը V-ն հավասար է S-ը բաժանած I, այսինքն անցած ճանապարհը բաժանում եք ժամանակի վրա, դրանք նույնպես տարային արտահայտություններ են։ Լուծենք դասագրքի 22 համարի խնդիրը։ Քառակուսու կողմը հավասար է Ա-ի։ Գտնել քառակուսու պարագծի եւ մակերեսի հաշման բանաձևերը։ Պարագծը դուք դեռևս շատ փոքրուց գիտեք, որ նշանակում ենք պետառով։ Եթե կողմը Ա է, պարագծը կլինի 4A։ Մակերեսը ծանոթացեք, որովհետեւ արդեն հետագայում կիմանաք, Ա անգամ Ա-ն է, կամ որ նույնն է, ասում ենք Ա քառակուսի։ Գրել եմ Ա քառակուսի, ոչ մի բան չի փոխվել։ Դա նույն ինքը Ա անգամ Ա-ն է։ Սա 22 համարի խնդիրը։ Շարունակենք խնդիրները։ 23-ը տառային արտահայտության տեսքով գրել։ Հավասարաչափ շարժման դեպքում անցած ճանապարհը, եթե շարժվող մարմնի արագությունը V է, իսկ ժամանակը, որի ընթացքում մեքենան անցնում է ճանապարհը, T։ Այսինքն ճանապարհի հաշման բանաձևն ենք գրում։ S-ը հավասար է V անգամ T։ Տարբեր V-երի եւ տարբեր T-երի դեպքում կունենանք անցած ճանապարհի ամենատարբեր արժեքներ։ Սա նույնպես իրենից ներկայացնում է տառային կամ հանրահաշվական արտահայտություն։ 23 համարի խնդիրներ սա ան։ Բն. Ա լայնությամբ եւ Բ երկարությամբ ուղղանկյան մակերեսի համար գրեք տառային արտահայտություն։ Պարզ է, չէ՞, S-ը հավասար է AB, կամ որ նույնն է Ա անգամ B։ Կա երկարությամբ եւ Տ լայնությամբ ուղղանկյան պարագիծը գրեք։ Ուղանկյան պարագիծը, գիտեք, նշանակում ենք պետառով, պարագիծը լինում է լայնություն գումարած երկարություն փակագծի մեջ անգամ 2, ոչ այլ ինչ է, քան հանրահաշվական կամ տառային արտահայտություն։ Խնդրի համար 26. Գրել հանրահաշվական արտահայտություն, որը թույլ կտա հաշվել 5-ի վրա առանց մնացորդի բաժանվող ամբողջ թվերը։ Ամբողջ թվերը դրան գիտեք, բնական թվերն են, նրանց հակադիր թվերը եւ 0-ն։ 5-ը կա։ Այսինքն կային տալով ամենատարբեր արժեքներ կստանանք 5-ի բազմապատիկ թվերը, կամ կարող է լինել նաեւ ամբողջ թիվ, եւ դրանք առանց մնացորդի կբաժանվեն
5-ի վրա 5 կատեսքի թվերը առանց մնացորդի բաժանվում են 5-ի վրա, 3 կատեսքի թվերը բաժանվում են 3-ի վրա, 10 կատեսքի թվերը բաժանվում են 10-ի վրա եւ այլն։ Բն ինչ է ուզում մեզանից 5-ի վրա բաժանելի ստացվում է 3 մնացորդ։ Գրեք այդ թիվը, կլինի 5 կա գումարած 3, 5 կատեսքի թվերին եթե ավելացնենք 3 կստանանք այնպիսի թիվ, որը 5-ի վրա բաժանելիս կունենանք 3 մնացորդ։ Շարունակենք։ Խնդիր համար 27։ Երկու եղբայր հավաքում են դրոշմանիշներ։ Հիմա դժվար է ձեզ բացատրել դրոշմանիշը ինչ է, բայց այնուամենայնիվ ձեր գրքում ընդգրկված է, դա մարկաներ են կոչվում, այսպես փակցնում են ծրարների վրա։ Նրանք միասին ունեն 150 դրոշմանիշ։ Ավակ եղբայրը այն անգամ ավելի շատ դրոշմանիշ ունի, քան կրտսեր եղբայրը։ Յուրաքանչյուրը քանի դրոշմանիշ ունի։ Պետք է գրենք տառային արտահայտություն։ Սա մասերով լուծվող խնդիր է։ Կրտսերը ունի 1 մաս, ավակը եթե նրանից այն անգամ շատ ունի, կունենա n մաս։ 1-ին գումարած n ամբողջ նրանց դրոշմանիշների քանակն է։ Եվ կրտսերը, քանի որ 1 մաս ուներ, 150-ը կբաժանենք 1 գումարած n-ի։ Պարզ է, թե ավակը նրանից n անգամ շատ ունի, ուրեմն 150-ը բաժանած n գումարած 1 անգամ n, կամ 150 n-ը բաժանած 1 գումարած n-ի։ Սա էլ այս խնդիրը, շարունակենք։ Խնդիր համար 28։ Զբոսաշրջիկը 2 ժամ x կիլոմետր ժամ արագությամբ է գնացել և 3 ժամ y կիլոմետր ժամ արագությամբ։ Գտնել զբոսաշրջիկի միջին արագությունը նրա շարժման ճանապարհահատվածում։ Ուրեմն արագությունը գիտեք, գտնելու համար ճանապարհը բաժանում ենք ժամանակի վրա։ Քանի ժամ է զբոսաշրջիկը եղել ճանապարհին? 2 գումարած 3, 5 ժամ։ Որքան ճանապարհ է անցել? 2 ժամ x կիլոմետր ժամ արագությամբ կլինի 2x, 3 ժամ y կիլոմետր ժամ արագությամբ կլինի 3y, ու ստացվում է այսպես արագությունը 2x գումարած 3y հարաբերած 5-ի, այսքան կիլոմետր ժամ։ Այսքանն էի նախատեսել այսօր։